Ուրեմն դուք արձանագրել եք, որ հիմա էլի խոսակցություններ են գնում ընտրություններին մասնակցել չմասնակցելու մասին, եւ Սերժ Սարգսյանի թիմակիցները ակտիվորեն թիրախավորում են բոլոր նրանց, ովքեր հայտարարում են, որ այո, բացի փողոցային պայքարից, մենք դիտարկում ենք, ասենք, նաև ընտրություններին մասնակցելու տարբերակը։ Թիրախավորում են, ասում են, տեսեք, այս մարդիկ ուզում են Նիկոլի հետ գնան ընտրության, չեն ուզում պայքարել։ Այնինչ մենք տեսել ենք, որ 2021 թվականից հետո եւ ընտրություններին մասնակցած ուժերը եւ չմասնակցած ուժերը ակտիվորեն շարունակել են Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարը։ Ընդ որում, նաև ապացուցվել է, որ հատկապես նախորդ տարվա իրադարձությունները ցույց են տվել, որ համազգային համախմբումը, որտեղ որի մեջ մտնում են Սասնա ծռերից մինչև հանրապետական, հա, չի երաշխավորում արդյունք։ Պարտադիր չէ, որ քաղաքական բոլոր ուժերը միավորվեն եւ արդյունքը լինի դրական։